Ողջույն, հարգելի հետևորդներ։ Այսօր եկել ենք ձեզ հայտնելու մի շատ լավ նորություն։ Հեռուստադիտողի կողմից սիրված երկու սերիալները՝ Մարիա սերիալը մեկնարկել է նախորդ տարվա սեպտեմբեր ամսին, իսկ Ծով աչքերի պատճառով նախագիծը նախորդ տարվա հոկտեմբերին։ Երկու սերիալների ռեժիսորն էլ Ելենա Արշակյանն է, իսկ սցենարիստը Անահիտ Մխիթարյանը, ովքեր իրենց համագործակցությամբ ստեղծել են հուզիչ և մարդկային ճակատագրերով հագեցած պատմություններ։ Մարիա սերիալը պատմում է երիտասարդ աղջկա մասին, ով անցնում է կյանքի փորձություններով, պայքարելով անցյալի ու ներկայի ցավերի հետ։ Նրա կյանքի ուղին լի է անսպասելի շրջադարձերով, կորուստներով ու սիրո որոնումներով։ Սերիալն ընդգծում է այն ներքին ուժը, որն անհրաժեշտ է կին լինելու և մաքառելու համար։ Իսկ Ծով աչքերի պատճառով սերիալը պատմում է մի կնոջ մասին, ում անցյալը, սերը և վստահությունը դառնում են բարդ դրամայի առանցքը։ Սա պատմություն է զոհաբերության, ներելու և առաջ շարժվելու մասին։ Թեև ի սկզբանե այս երկու սերիալներն էլ նախատեսված էին ունենալ մոտ 130 սերիա, սյուժեի զարգացման և հանդիսատեսի հետաքրքրության շնորհիվ երկուսն էլ շարունակվեցին։ Այս պահին Մարիան գտնվում է իր մոտ 140-րդ սերիային, իսկ Ծով աչքերի պատճառովը անցել է 150-րդ սերիան։ Իհարկե, որքան էլ այս պատմությունները ձգձգվեն, մի օր պետք է ավարտվեին, և ըստ Ելենա Արշակյանի, այդ օրը արդեն շատ մոտ է։ Ռեժիսորը ինստագրամյան իր էջում հայտնել է, որ սերիալները շուտով եզրափակվելու են։ Նա նաև հայտնել է, որ նոր սերիալներ են սպասվում, որոնց քասթինգի օրն ու ժամը նախապես կհայտարարվեն։ Նոր նախագծերի պրեմիերաները, ինչպես միշտ, կցուցադրվեն Armenia TV-ի և ATV-ի եթերում, շարունակելով բովանդակային բարձր որակի ավանդույթը։ Իսկ հետևելով մեր YouTube-յան ալիքին, դուք նախապես տեղեկացված կլինեք, թե ինչի մասին է սերիալը և ովքեր են ներգրավված դրանում։ Սակայն նախքան այդ, մեզ հետաքրքիր է, որ դերասանին կամ դերասանուհուն կցանկանայիք տեսնել նոր սերիալներում։ Ելենա Արշակյանը նշել է, որ անպայման հաշվի է առնվելու հետևորդների մեկնաբանությունները, այնպես որ ձեր կարծիքը կարևոր է, գրեք մեկնաբանություն։ Ես կորել էի, որովհետև հիվանդ էի ու հիմա այսօր արդեն ավելի լավ եմ։ Ի շնորհիվ հետաքրքիր ու իմ սիրելի բուժքրոջ ու բժիշկների, ովքեր ինձ արագ ոտքի են կանգնացնում, շնորհակալություն իրենց հատուկ ու լիքը սրտիկներ, բայց եկել եմ ձեզ պատմեմ, որ մենք շատ շուտով սկսում ենք նոր սիրուն նախագիծ։ Եվ իհարկե, հիվանդությունը մեզ չի խանգարում։ Ու ի գործ, ինչպես ասում են։ Նենց որ հետևեք մեր էջին, շատ հետաքրքիր ստորիներ ա սպասվում ու հետաքրքիր անակնկալներ։